Ողջույն, սիրելի հետևորդներ, բարի երեկո, կոլորիտ։ Ուրեմն, ինչպես գիտեք, երեքշաբթի օգոստոս 4-ին, երեկոյան ժամը ճիշտ 6-ին կամ 6-ի շուրջ Բեյրութը ապրեցավ մեծ ցնցումը, Բեյրութը և Բեյրութի հայությունը, և նաև ցնցվեցավ համայն հայությունը, Բեյրութի կենտրոնական շրջանին մեջ, նավահանգիստին մեջ տեղի ունեցավ մեծ ծավալի պայթումը, որը հետևանքով բազմաթիվ զոհեր եղան, գործանեցան շենքեր, թաղամասեր եւ ամբողջությամբ քաոսի վերածվեցավ շրջանը։ Անմասն չմնաց նաեւ հայահոց շրջանները, հատկապես Բուրջամուտը, Մարմախայելը, Հաջենը, նաեւ Ժմեյզի շրջանները, անոնք որոնք Բեյրութեն են կամ Սուրեայեն են հավանաբար ծանոթ են այս շրջաններով։ Եվ այսօր մենք պիտի միանայինք Լիբանանի հետ, ուղղակի կապ հաստատեցինք Լիբանանի հետ, համազգային կենտրոնական վարչության հետ, սակայն չեմ գիտեր ինչ պատճառներով չգրցանք միանալ կապ հաստատել, և հավանաբար գործի վրա են մեր ընկերները, հավանաբար այս արհավիրքեն դուրս ելելու համար որոշ աշխատանքներ կդանին, հետևաբար չգրցանք միանալ, բայց մենք պիտի զրուցենք, ես եւ իմ գործագից ընկերուհիս Նաիրին, պիտի զրուցենք իրար հետ եւ Բեյրութի մասին եւ համազգայինի մասին եւ առհասարակ այլազան նյութեր, եւ պիտի խնդրենք, որ թողալ ձեր հարցումները ուղեք, ձեր մտահոգությունները քրեք, եւ մենք միասին զրուցենք։ Բարի երեկո, Նաիրի։ Բարև Վիլմա, շատ գներեք հարկելի հետևորդներ, որ այսօր լորիգը չգրցավ մեզի միանալ, ինչպես հայտնի է բոլորիդ, պատճառները բոլոր սալ գիտենք։ Մենք որոշեցինք այսօր միանալ իրենց ոչ թե գրկնելու համար նույն այդ լուրերը, որ գդարացվեին Facebook-ի վրա, մենք ուզեցինք, որ ուղղակի ճիշտ աղբյուր են իմանանք, ինչքան էր վնասը և իսկապես մեր հայ քաղուտը ինչպես գարավալվի այս օրերուն, ինչերու պետք ունեին և ինչ էին նեղությունները և այլն, չնայած որ հստակ է բոլորիս, բայց ուզեցինք իրենց մեր լսել, լորիգը եկավ, միացավ լորիգը, հա, լավ է, որ հիմա իր մեկը լսենք, շնորհակալ ենք, որ մեզի հետ եք, քանի բան ենք լորիգին թող միանա, մինչև ուսինքը սպասենք լորիգը միանա մեզի, վայնչ կա, Հուսամ փացե, այո, բարև լորիկ, բարի երեկո։ Բարի լույս լորիկ, լավ ես։ Բարի լույս։ Լավ ես ջան։ Բարի երեկո ցեզի։ Գալսեք։ Այո, ես լսեմ քեզ, մենք լսենք քեզ։ Այո, շնորհակալ եմ, որ միացար լորիկ։ Ինչպես եք, վստահ եմ շատ փոքնած եւ սպառած եք այս վերջին թեփքեն հետո։ Մոտավորապես 12 ժամ առաջ էր, ճիշտ պատահածը, իրականության մեջ պետք է ասել, որ չսեմ, որ գրծա քնանալ, բայց փորձեցի կոնե քիչ մը աչքերս կոցել, բայց կարծեմ արթուն էի եւ չէի կնացած, չեմ գիտեր ինչ ասեմ։ Լորիկ, այո, այո, վստահ եմ, ինչ վիճակի մեջ եմ, մեզի քիչ փազադություն դուր, անհամբեր կսպասենք, մենք շատ մտահոգվեցանք եւ նկարները գիտես ինչքան հերբեհերու ավելի, անշուշտ գիտեմ շատ վատ է վիճակը, բայց հերբեհերու ավելի եւս մտահոգիչ է եւ ցնցիչ։ Ինչպեսին է վիճակը։ Իրականության մեջ երեք կամ ասեմ այսօր առավոտ քիչ մը, քանի մի ժամ առաջ արդեն մոտավորապես 3 ժամ առաջ հազիվ դակավին պետք է ասել, որ պատկերասպիրիգայանները իրենց ուղագի սփումները թատրեցուցին, կոնե մինչև առավոտյան ժամ 2 բոլորը ուղիղ եթեր դակավին կմնային հիվանդանոցներով առջև են։ Եթե հիմա ես փորձեմ դրամապանել կամ մտածել, թե ինչ տեղ ունեցավ երեք, իրականության մեջ չեմ գրնարսել ինչ էր ճիշտ, ճիշտ բարերը չեմ գրնար գտնել բացադրելու համար, բարձրապես քեզի բացադրեմ, ճիշտ մոտավորապես 12 ժամ առաջ թուք մասնավորապես ձեր շրջանի բնակչությունը շատ լավ գիտեք ինչ ասել է երկրաշարժ, գիտեմ որ վերջին օրերում ընթացքին անգամ եւս սկացի եղավ, այո, մոտավորապես այսինքն մեր մոտ 3-7 երեկոյան ժամը 6-ի շուրջ երկրաշարժը սկացինք, առաջին հերթին կգարձես սովորական երկրաշարժ, բայց քիչ ավելի երկար տևեց, ինչ որ ես սկսեմ, նախ ասեմ, որ ես Անտիլիասի շրջան կբնակիմ,
անոնք որոնք նախքին լիպանահայ են կամ լիպանանին Բեյրութին ծանոթ են գիտեն տերևը շրջանները քիչ մը բավական փոքր երկիր են եւ փոքր քաղաք է բայց Բեյրութի նավահանգիստը անշուշտ Բեյրութ քաղաքի գետրոնը գտնվի նավահանգիստեն պետք է ասել որ բավական հերավորության վրա գտնվի Անտիլիասը ուրեմն երբ ժամը 6-ի ադեն ասեմ երեգոյան երկրաշարժը ստացինք դուննեի եւ երկրաշարժը ասպես քիչ մ ավելի երկար դեպի ծովորական են բայց շատ զորավոր էր սի հիմա գնա հազիվ այդ երկրաշարժի սկացումը գարձեցինք որ գեցավ շատ զորավոր ցնցում ցայն եւ ջնշում այնքան զորավոր էր որ գարձեք գարձացի մեր թաղի մեջ փամը բադահեցավ, բայց հստակ էր որ եղածը ինչ ասեմ, երբեմն նման ցայներ գլսվի, գարձած փեռնադար մնե թարծավ կամ ինչ որ եղավ, բայց ես բարակային հստակ էր որ ուրիշ բաներ, որտեվ ջնշումը շատ-շատ զորավոր էր։ Այսինքն մեր ականջներում մեջ ջնշումը սկացինք, բնականաբար կիցանք որ ուրիշ բան է եղածը Polor tracinerov badashkam badatsi artem vo badashkamelank tesnek amme mart polor shenkerem amme mart badashkamnerne gnay inch kla yev anonk voronk paderazmagan gam nman vat portsarutyuner abradzen kiden vor nman barakaneru orinagi amar mish zukh gpndren asinkan yete ahapekchagan ararke gam paytume mastavora par 15 tari arach asenk nakhkin varchabet Rafi Hariri Spanutene yetkivanor hachortogh shapatnerun amisneru untatskin nman baytumner shat tegh unetsan jogovurt shat arak zukhe gpndre sev zukh yefor desnek idevor tegma inchfor ahapekchagan arakma gam baytumma tegh unetsav meng zukhe chi desan giraganutyan mech bats stager vor shat zoravor baytuner tegh unetsadze yev shat arak arten radvamichnotsnere gsksin lura pokhantsel arten 5 վարյան չանցած սկսան ասել, որ ինչ որ Բեյրութի մեջ պայթում եղած է, հետոսին քաղաքի մեջ, Բեյրութի կենտրոնական շրջանի մեջ եղած է, անգամ եւս կարծեցին, որ նաեւ Հարիրի շրջապատին կամ իր կենտրոնին շուրջ կատարված նաեւ պայթումն է, հետո շատ չանցած արդեն շատ արակսին, որ Բուրչամուդի եւ Դորայի միջև է պայթումը, երբ Բուրչամուդըսին արդեն իսկ մենք բոլորս, որ ընկերներ ունինք, կխոսեինք սկացինք բոլորս ինքը որ Բուրչամուտ մեծ պայթում դեղ ունեցած է եւ ուրեմն Բուրչամուտի բարակային արդեն իմացա ծանոթները, բարեկամները, ընկերները որ Բուրչամուտը ամբողջությամբ ցնցված է եւ քարուքանդ դարձած է այսինքն ոչ թե քարուքանդ ցելով երկաշարժը քերիները փածված չի ադիմաստով չէ բայց ամեն մարդ կխոսի որ բոլորին դա մեջ վնաս կա, նյութական վնաս կա, աբագիներ, թուրեր, բադուհաններ, խոհանոցի բահարաններ, երբեմն շրջված են, այսինքն խուճաբային վիճակ կա եւ շատերը գարդացին որ Բուրչամուտ է բայթյունը, ավելի ուշ կամաց-կամաց հստակացավ իմացանք որ նավահանգիստի մեջ է եղածը, հետո ավելի հստակացավ որ ուրեմն նավահանգիստի թիվ 12 մթերանոցի մեջ է սկիզբսին որ վարելանյութ կար ասվեցավ որ հրավար նյութեր կամ նույնիսկ պայթուցիկներ գրնալալ կային եւ անոնք էին բայց հստակ է որ սովորական պայթուցիկի թորթյուն չէր այդ բոլորը եւ բավական երկար ժամանակ արավ այսինքն քանի մի ժամ յետք տևեց որ իմացանք որ քիմիական թյուրավար նյութեր կային եւ արդեն ավելի ուշ երկրի պաշտպանության քերակին խորհուրդը ժողով գումարեց եւ փոխանցվեցավ Վաշտոնաբես, որ հոն այդ մթերանոցի մեջ բաթրված էր 6 տարիները ի վեր 2700 տոն ուրեմն նիտրիկ ամոնիում ասված քիմիական նյութը, որ անոնք որոնք ծանոթ են, վստահ գիտեմ, որ ինչպիսի թյուրավար նյութ է եւ վնասակար հավանաբար շատ շատ վնասակար եւ թունավոր եւ մոտավորապես 6 տարի առաջ ուրեմն այս նյութը ըստ երևույթին նավերը մեգեմը կրավված է եւ իբրև թե հոն թրված է որ հետակային ցերպազադվին այդ նյութը բայց տարիներով ամփոփ գտնված են ցրծումով
Երբ փորձած են, ուրեմն ատմոսֆերանոցի թուրը կամ ինչ որ փամը բիլիշին են բացված եղած է, երեք ուրեմն այրած է եւ պայթյունը տեղի ունեցած։ Այո։ Ինչ որ գարտացի լորիկ իշխանությունները կփորձեն մեղած մեղածել անշուշտ որոշ անձեր, որ այդպեսի գործնեությանը պատասխանատու եղած են, ցարտ փամը կա, նորությունը կա, դե ուրեմն վարչապետը երեք երեք Վարչապետը երեք երեկոյան շատ հագիրջ խոսք մարդասանեց ասելու համար, որ անպայման պատասխանատվության մի ենթարկվին, ով որ պատասխանատու էր, այսինքն անպայման մի փորձենք գտնել ով էր այս հարցին պատասխանատուն, որ չհետապնդած, իբրև թե պետական ապահովության նամարմինները շուրջ 5 ամիս առաջ խնդրած են, որ հատուկ հետաքննություն կատարվի 18-րդ գծով, ըստ երևույթին շատ գիտեին, որ նման նյութեր կա եւ քաղաքի կետրոնը գտնվող նավահանգիստի մեջ ասկան երկրադեմ բահված է, դուք գիտեք Լիբանանը որքան դակ երկիր է մանավանդ ամառնային այս օրերուն, այսինքն նման քիմիական նյութեր թերևս նաեւ այլ պայմաններով, նույնիսկ եթե որովհետեւսին իբրև թե թուրը կամ ինչ որ շնորհարություն գնեն եւ այդ պարակային այդ պատճառով գրակ ելած է, վանոր ամառ գրակ արած է այդ նյութերը իրականության մեջ, չենք գիտեր եղած ինչ է, միայն գիտենք, որ պատերազմը ապրած նման երկիր մը, նման քաղաք մը, այս երկար տարիներու ընթացքին նման ցնցում չէ ապրած, այդ իմաստով, որ այս անգամ ավերը համադարած է եւ պայթյուն են քանի կիլոմետր հեռավորության վրա, արդեն իսկ ավերը դիր է եւ դժբախտաբար մեծ են թիվը շատ վիրավորներուն, երեք մինչև վերջին վարյանները պարզապես ասեմ, որ հիվանդանոցները արդեն դեղ չունեին եւ հայտարարված թիվը զոհերուն բնականաբար շատ-շատ ավելի է, երեք մինչև թերևս 100-ի շուրջ հայտարարեցին, բայց նույնքան էլ անհետ կորածներ կան, չեն գիտեր ուր է, որտեղ նավահանգիստի մեջ երկու իր հաջորդ պայթյունն է եղած, ուրեմն առաջին պայթյունը երբ եղած է եւ գրակ կելած է, մարդիկ փոթաթած են, որ այդ գրակը մարեն, երկրորդ պայթյունը եղավ, ուրեմն այդ առաջին երկրաշարժը, որ մենք սկացինք, ինչ որ արդեն պայթյունն ուներ եւ մեծ են թիվը գործված մարդոց, դժբախտաբար անոնց մեջ նաև հայեր կան, որով երեք մենք նաև հերատես լիգայաններին լսեցինք անունները այդ մարդոց, որ կհայտարարեն, որ հետք չկատակապին իրենց մասին, դժբախտաբար նաև ասեմ, որ զոհերու շարքերու մեջ ալ հայեր անշուշտ կան, որովհետև գիտեք շատ մեծ էր եղածը եւ բնականաբար ամեն կողմ քաղաքի մասնավորապես այդ կողմը հայերը շատ են, բուրջամուտի մեծ վնասներ գրած է։ Այո, իսկ մասիվի հարցնեիք։ Այո, լորիկ Զեյթունաբեի շրջանը որ գա, մոտ է չէ՞ շատ, այդտեղ է Զեյթունաբեի շրջանը, որ շատ ճաշարաններ կան։ Այո, Զեյթունաբեի չի հասած, ասեմ, որ գիտեք համաճարակային իրավիճակ է եւ որովհետեւ դժբախտաբար աս վերջին երկու շաբաթներու ընթացքին քիչ մահագաղշը դուրս է լավ համաճարակային իրավիճակը, Լիբանանը շատ լավ գրծած էր, Լիբանանի ժողովուրդը այս մարտ ամիսենը սկսյալ մինչև հունիս, մինչև հուլիսի սկիզբը շատ լավ գրծած էր հագաղշի դակարնել եւ իրավիճակը այսպես քիչ մը հույս ներշնչող էր, որովհետև ժողովուրդը շատ լավ հարկեց բոլոր սահմանապահումները, իսկապես այդ միջոցառումները նախազգուշական կկատարվեին, բոլորը կրեթե թիմակ կգրեին, անխդիր ժողովուրդը վարժված էր, մենք չէինք կրնար ոչ մեկ խանութ երթալ, քնում երթալ առանց թիմակի։ Բայց հուլիս ամսվա ընթացքում գիտեք դա սկսավ ամառը եւ երբ որ սահմանապահումները մեղմացան եւ օթակայանը փածվեցավ, անգամ եւս վարագումներու թիվը շատ ցավ եւ թիվը երբ սկսավ բարձրանալ, առողջապահության նախարարությունը անգամ եւս ահազանգ հնչեցուց եւ ասավ, եթե այսպես շարունակվի, անգամ եւս երկիրը պիտի վերադառնա սահմանապահումներու, որովհետեւ թիվը սկսավ օրական Լիբանանի վես փոքր երկրի համար օրական 150-ը ավելի բարականեր ունենալ եւ այս նախորդող 4 օրերու ընթացքին անգամ եւս սահմանապահումներ կային, արգելված էր, այսինքն բոլոր խանութները, հաստատությունները կոչեին, փակեին, միայն 3 շաբթի, 3 եւ 4 շաբթի 2 օր
անկամ եւս պիտի փանային բարձրապես ժողովրդին արի տալու համար եթե անոնք որոնք ունին ասեմ կորձեր որ չեն ամփոփչացած այս դրամանդնային կորձը կամ այլ պետական կորձը այդ երկորվա ընթացքին անկամ եւս փանային շուգան եւ երգիրը եւ 5-7 օրվնա է սկսյալ այսինքն վաղվնա է սկսյալ երգիրը անկամ եւս պիտի վերաթարնար խիստ սահմանափակումներով եւ այս անգամ երեգոյան ժամը 6-ին իդ շրջակայության արգելք պիտի սկսեր այսինքն երեգոյան ժամը 6-ին մինչև արավոտյան ժամը 6 անգամ եւս քաղաքը մարտպետ չելար որբեսի գարնային ազգացի դակարնել կորոնավայրուսի համաճարակային իրավիճակը բայց տեղի ունեցավ ինչ որ տեղի ունեցավ 3 այո ասեմ որ բայթյունը որ գսեք Զեյթունաբեյ չհասած է նավահանգիստը անշուշտ մոդ է շատ մոդ է Զեյթունաբեյին մեծ վնասներ կրած է Բեյրութը այս անգամ առաջին անգամը լալով է որ ոչ միայն Բեյրութը անոնք որոնք Բեյրութը լավ գիտեն այսինքն քաղաքի գետրոնական շրջանը ամբողջությամբ վաճառատուներու խանութներ շենքերու աբագիները բոլորը փշրված են Բեյրութի նախկին ջեմարանի զուգակլպլատի շրջանի մեջ նաև մեծ թիվով դուներ վնասներ կրած են Համրայի մեջ նաև վաճառատուներ նույն վիճակի մեջ են եւ եթե քիչմ ավելի ասկոմը սկսենք քալ թե Բիդորա որովհետեւ գիտեք ծովեզերքն է եւ ծովում մեջն է եւ ասեմ որ գարկ մասնակետները սիմվոլ եթե տակավին ծովում մեջ մոտ չլար ասպայթյունը շատ ավելի մեծ պիտի լար ավերը որովհետեւ այս պարակային ծովը ինքը գրծած է ցեվով մը ինքը սանցել սպել կամ սանցել այո ջնշումը բայթումի ուրեմն Բուրճամուտ, գիտեք, էլեկտրագանության ընկերություն, Աշրաֆիեի շրջանը շատ մեծ վնասներ գրած է, շատ-շատ մեծ, Մարմխայելի շրջանը շատ քեշ է, դուները շատ վատ վիճակի մեջ են, եւ ասեմ, որ այդ շրջանի մեջ շատ հին շենքեր կան, եւ այդ շենքերը նույնիսկ երեք մասնակետներ, ճարտարապետները սկսան ասել, որ գտնել այդ շենքերը արդեն հիմա անոնց հիմքերը ցնցված են, որովհետեւ ես Իլյասեմ նաև մեր շենք ամբողջությամբ քնած եկավ եւ ուղագի երբ ասեմ ամբողջ քեդինը շարժեցավ բնականաբար հին շրջաններում մեջ հին դուները գրնա լալվոր հետայսու բնագելի չլան եւ ասեմ այո փուլ քալու վտանգի դագը լան եւ անշուշտ ավերը հասավ Բուրճամուտ նաեւ ասեմ որ մայրուղի են նավահանգիստեն մայրուղի, այսինքն արդեն գիտեք Լիբանանը Հյուսիսահարավին գաբողը մեկ գլխավոր մայրուղի է, ուրեմն կարանտինայի շրջան, Բուրճամուտ, Դորա, Մարմխայել ժամեզը, այո, Մարմխայել ժամեզը։ Ես էլ այդ շրջանը աբրադեմ, Մարմխայել աբրադեմ այդ հին շենքերը, բավական փորձեցի գաբվիլ տրացիներուս հետ, բայց ոչ մեկը պատասխանեց, այո։ Շատ ահավոր վիճակ մնի։ Լոստային որ բոլորը սփաղած էին իրենց տան, ասեմ, աբագիները մաքրելով, որովհետև մինչև ուշ քիշեր, մինչև արավոդյան գանուխ շամեր մարտիկ տակավին եւ գիտեք ինչ է, ասին որ թունավոր նյութ է, պետք է ամեն մարտ իր տան թուր բադուհանը փակ պահե, բայց պատկերացեք որ այդքան ժողովուրդ արդեն թուր բադուհան չունի։ Մուրճամուտի մեջ նաև նույնը։ Չեմ գիտեր ինչ պիտի լար։ Լորիկ արագ հարցումը այս արդեն ասիր գիտես նայսրեցի փանը աս դարաձումը հադուկ պետական արումով քնություն մի եղավ որ եթե իսկապես շնչելու վնասակար է որովհետև մենք այնքան Facebook-ի վրա բաներ դիտեցինք աչեն ցախեն ստույգ լուր չեն քիդեր վստահ շատեր գուզեն հարցնել ադիգա ուրեմն շատերը ասին առաջին հերթին ասին որ բոլորը արդեն գիտեք համաճարակային իրավիճակը պետք է թիմակները գրեն որտեղ նաև Լիբանանի մեջ բարդաթիր է թիմակ գրելը ասին որ անպայման առանց թիմակի դուրս չկաք հետո խնդրեցին անոնք որոնք ընելիք չունին գիտեմ որ ժողովուրդը գուզե օգտագործարնալ ուրիշի եւ մեջտեղերը լալ ասին որ շատ երկար ժամանակ մի մոդենակ այդ շրջակայքը ասին որ որովհետեւ մինչև ուշ ժամեր տակավին գրագը չեր մարած բայթյունի վայրը ասին որ գրնալալ անգամ մի եւս երրորդ բայթյունը եւս գրնալալ ուշադիր եղեք հետո սկսան ասել որ
Դագավին, որովհետև գիտեք, ժամը 6 էր երեկոյան եւ դագավին լույս էր։ Եվ որոշին արևը մար մտնե, մար մտնելեն իդք օդը գսկսի բաղիլ եւ արև երթալեն մեջ ուրեմն այդ գազի խավը պիտի սկսի շատ ավելի ցած իջնել եւ գրնալալ որպես ցող արավոտյան ժամերուն գրնա ժողովրդին վրա քալ եւ սին վտանգավոր է։ Բոլորեն խնդրեցին նաև պետական ասեմ առողջապահական մարմինները, ասին որ անոնք որոնք ունին առողջական հարցեր, մասնավորապես շնչարական հարցեր եւ սրտանոթային հարցեր, հանձնարարեցին որ եթե քյուղը ազգականներ կամ ծանոթներ ունին, քաղաքի մեջ չմնան եւ քյուղ բարձրանան, քյուղերթան։ Եվ ավելի ուշ ասեմ որ Բեյրութի ամերիկյան համալսարանի հատուկ բաժանմունքները ասին որ իրենք չափած են օթի աբագանության խավը մագարտակը եւ ասին որ ատկա մտահոգի չէ։ Ուրեմն ժամը 6-ին երբ դեղը ունեցավ, 6-ին 7-ը բավական վտանգավոր եղած է այդ թույնը գազի մեջ օթի մեջ եղած է, բայց 7-ին երբ սկսած է ավելի մեղմանալ, ասին որ մի մտահոգվիք, այսինքն ժողովրդին հավելյալ խուճապը չստեղծելու համար։ Այո, լավ, այդքան է լավ լուրը, այո։ Լորիկ, իսկ ինչ կնաս ասել մեր շրջան, մեր գետրոններու մասին։ Դեսանք Շազոյան գետրոնը բավական քանդված է, համասկայնի Քրասենյակը հիմա ունի գիտեն որոշ նկարներ։ Ինչ վիճակի մեջ են մեր շենքերը, մեր գետրոնները, մեր գառույցները։ Ասեմ, որ հիմա թերևս բոլոր գառույցները իրենց նկարները չգրցան հրապարակել, բայց այս բոլոր շրջանները, որ նշեցի, գիտեք, ագումբներ ունինք, դպրոցներ ունինք, եւ Շահզոյան գետրոնը, որովհետեւ Շահզոյան գետրոնը ուղղակի Մայրուղին վրա, ասեմ, Մայրուղին կողմը ճիշտ ցնցումին գրնաս ասել, ճիշտ փած օթով գերեւի, այսինքն Մայրուղին վրա է։ Ուրեմն նկարները, որ կտեսնեք Շահզոյան գետրոնն է իր բազմահար կողմերով եւ ամեն ուրեմն այս նկարը, որ կա Վանացայնն է, հիմա կտեսնեք Վանացայնի լուրերու խմբագրության Քրասենյակն է, քիչ առաջ Լիպանի հոյտա գետրոնական կոմիտեի Քրասենյակը տեսանք, նաեւ Լուսի Տունջան ծուսասրահը, համասկայնի հրադարակչատունը, Ազտակ օրաթերթը եւ այլ Քրասենյակներ, բոլորը ուրեմն Շահզոյան շենքի բոլոր աբագիները փուլեկած են, ամբողջությամբ փշրված են, չարտուփշուրեկած են, եղած են ինչ որ փակ թուր գա, բոլոր փակ թրները դեղեն ելած են եւ վնասները շատ են, այսինքն բարեփախտաբար նյութական վնասներ է։ Շահզոյան գետրոնի պաշտոնյաները ոմանք ունին անշուշտ թեթև վիրավորումներ ունին, անոնք որոնք ասեմ այս մեգա փակինի Քրասենյակն է, որ կտեսնեք, համասկայնի գետրոնական վարչության փակինի Քրասենյակը նաեւ ունի, Ժողովա սենյակը, ասեմ հավելյալ բաժին մը, որ ամբողջությամբ արաստա, ասմեգա Փյունիկ սրահներ, Ազտագի Փյունիկ սրահներ, համասկայնի նաեւ հրադարակչական Ժողովա սենյակն է, ասմեգա, ուրեմն Ազտագի խմբագրադունն է։ Բավական շատ են իտական վնասը, շատ են եւ ասեմ շատ աբագի կա։ Շենքը հիմնովին նորոգված էր անցյալ տարի, ապագիները, բադուհանները, գիտեք, ավելի քեղեցիկ են ապագիով շենքերը վերջին շրջանին, շատ են թիվը ապագիներ, ապագի շատ փշրված է ամբողջ շրջանի մեջ, այսինքն եթե նայեք տեսակ Սարդարաբադ ագումբի նկարները, յուրաքանչյուր դուն շրջանի մեջ, Արաքս փողոցը ամբողջությամբ բոլոր խանութները, թերևս վիդեոներ տեսակ, Արաքս փողոցի հրադարակվել խանութներ, ֆալաֆել Արաքսն է կամ այլ խանութներ, ամբողջությամբ ցուցափեղկերը փուլ եկած են, ապրանքները դուրս են, այսինքն լորիկը, այո, ուրեմն բայցում են ամիջավես, երբ գիտենք որ Մեծենդան Անգլիգիո Արամ Վեհապար հայրավեդը այցելեց Բուրչամուդի շրջանը, հայահոց թաղերը, եւ ինչ եղավ անգե հետո, ինչ արդյունք ունեցավ այդ այցելությունը։ Ուրեմն Արամ Վեհապարը պետք է ասել, որ գիտեք երկար տարիներ եղած է Լիբանանի հայոց թեմա առաջնորդը եւ միշտ իր սրդի մեջ հատուկ դեղ ունի, թե Լիբանանը, Բեյրութը, Բուրչամուդը, որովհետեւ ինքն նաեւ իր առաջնորդ եղած օրերուն, այդ պատերազմի ամենաքեշ օրերուն, ասեմ որ ջիկ չի խնայած, որպեսի քաղուտը ոտքի բահ է,
նախասեմ, որ Անտիլիասի մայրավանքը նաև գրած է նման վնասներ, որովհետև Անտիլիասի մայրավանքի նաև ապագիները փշրված են, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մարտաճարի ապագիները փշրված են, հակառակ որ նոր նորոգված էր, այսինքն եկեղեցին ամբողջությամբ ամիսներ առաջ վերապացվեցավ, վեհապար անմիջապես խումբը միապաններու հետ Հոյի Թալիպանի Գետրուան Գոմիդեի, Հոյի Թաբիրոյի սեմ անդամներու, Բուրչամուդի քաղաքապետին և այլ ասեմ պատասխանատուները այցելեց տարբեր թաղեր, այս մեկը գտեցնեք արդեն առաջնորդարանի թաղն է, Սուրբ Վարդանանց եկեղեցի թիմացը, շրջանը ամբողջությամբ, ինչ ասեմ, խանութներ, շենքեր, ասեմ, որ մեծ թիվով ինքնաշարժներ նաև վնասված են, որովհետև այդ շենքերը, որ ապագիները թերևս ամուր չէին, ապագիները ինքնաշարժներու վրա իջած են, և ինքնաշարժները նաև վնասված են, շատ-շատ մեծ է թիվը։ Ասեմ, որ նաև Բեյրութի մեջ Մար Միխայելի շրջանի բոլոր բնակիչներուն ինքնաշարժները նաև վնասված են, ճամփաները, փողոցները ամբողջությամբ ապագի է։ Բուրչամուդը գտեսնեք, դեղ-դեղ քաղաքապետարանը հատուկ երիզներով փակած է ճամփաները, որտեղ նաև այդ խանութներում ցուցապեղկերը երբշրված են, ամբողջ ապրանքը թուրսն է։ Եվ գիտեք, կողոբուտ կրնավադահիլ այս օրերուն, որտեղ երգիրը շատ ծանր դնդեսական և ելեմտական դակնաբի մեջ էր արդեն, մորնանք համաճարակային իրավիճակը, նաև Լիպանը շատ ծանր օրեր է գանցներ, վրա հասավ այս աղետը։ Իսկապես աղետ կսեմ, որովհետև դագավին փոլորս ցնցումի մեջ ենք, նման բան չտեսած ժողովուրդը։ Իսկ լորիկ հիմա այս կորոնա ժահրի հետ զուգահեռ Լիպանանահությունը նաև ապրեցավ սոսկալիորեն դնդեսական դակնապ, զուգահեռ կնաց ադալերը, երկու հարված միադեղ, այժմ ըստ երրորդ հարվածը, շատ դժվար հարց է ասի և ամենեն շատ դակնապ պատճառող հարց է, ինչ վիճակի մեջ է մեր ժողովուրդը, մեր հայությունը, մեզ ամենին շատ կհետաքրքրի մեր հայությունը։ Օրինակ ես առաջին անգամ, որ լսեցի, գիտեմ իմ քիչ մի դժվար է, ասած դժվար բան է, բայց շուտ-շուտ պետք է սի հայրենիք մեկնայլևս մեր ժողովուրդը, ալ գպավե, շատ եղավ այսքան դարաբանք մեր ժողովրդին, ինչպիսի օժանդակություն կհասնի մեր ժողովրդին։ Լորիկ ջան, ես պիտի ուզեի Վիլմային հարցումը մի հարցումը ևս ավելացնելով, որ արդյոք Լիպանանի մեր համայնքի ղեկավարությունը ընդհանուր գարձիկը ունին այս Վիլմային հարցումին առնչությամբ։ Ընդհանրապես վերջնական իրավիճակին մասին, այս Լիպանանի մեր քաղուցի ալգպավեն, ժողովուրդը ալգպավե գսենք, որ ցեզի հետ մենք ալ նույնը գսենք, որ իրականության մեջ Լիպանանությունը երկար տարիներու, քանի մը տասնամյակներու երկար քաղաքացիական պատերազմ են, երբ ինչ ասեմ, միշտ ապրելու, վերականգնելու, վերաշնելու իր կորովը գիտեք միշտ բարձր է իր մեջ, և շատ տարօրինակ կամքով, թե նաև ասեմ հայ ժողովրդին փնորոշ նաև այս հատկությամբ գրծած է դոգալ տարբեր դժվարություններու։ Եթե վերջին տասնամյակին սուրյահայությունն էր մեր բոլորին հոգածության առարգան, այսօր 2019 հոկտեմբերին, երբ նաև սուրյահայության գողքին անգամ ևս Լիպանանայությունը պետք է ասեմ, որ վերաթարցած է բոլորին ուշադրության կենտրոնը դառնալու, որովհետև հոկտեմբեր 2019-ի մասին խոսում եմ, հոկտեմբեր 2019-ի, 17 հոկտեմբեր 2019-ին, երբ ժողովրդային շարժումը նաև որը սկսավ Լիպանանի մեջ իշխանապողության եւ այլն, գիտեք բոլորին ծանոթ, շատ սուր դնդեսական ելեմտական դակնապ կա, և վստահ եմ բոլորը գիտեն, թե Լիպանանի գլխավոր հարցը եղավ, երբ Լիպանյան թղթոսկին արժե զրկված է շատ քեշ, այսօր ժողովուրդը ոչ միայն անգործ է և ամսական չստանար, աշխատավարձ չունի, շատերը գործը դուրս դրված են, շատերը կես ամսականով կաշխատին, այսօր այդ կես ամսականը նաև իր առաջվա կես ամսականին համարժեքը չէ, այսօր այդ ամսականները ավելի քան 5 անգամով արժե զրկված են, մարդիկ, որ սովորաբար գիտեք դոլարով եթե ամսական կանցեին, եթե ասենք մեկը սովորական լավ միջին ամսական $1000 եթե ամսական կստանար,
Այսօր այդ գումարին Ֆիլիպանյանով կստանա եւ այդ գումարը 200 դոլարի համարժեք չէ։ Իսկ շուգայի մեջ սղաճը տասնաբատկված է։ Սղաճը գլուխը առածկացած է, եթե շուգայ երթանք մենք նույնիսկ չենք կնարասնա, որ ասքիները ինչ են։ Պատկերացեք, որքան դժվար է յանքը ապրելը։ Իսկ ինչ կվերապերի ընդհանրապես օժանդակության, հոգդեմփերենը սկսան աշխատանքները, շրջանի բոլոր կոմիտեները, գիտեք, վստահեմ թուգա մոդենգի հետևիք, նաև թերևս ձեր շրջաններում մեջ Ֆիլիպանայության համար օժանդակության տարբեր հավաքներ կազմակերպվեցան, հավաքներ հոս Ֆիլիպանանի մեջ սկսավ դրամահ, այսինքն օժանդակության ծրագիրներ, գլխավորաբար առաջին հերթին ու դեստեղ են, որովհետև նախքան համաճարակը, համաճարակ չկար, ժողովուրդը անկորց մնաց, մեծ թիվով ընտանիքի ապրուստ փոխացող հայրեր անկորց մնացին եւ ինչպես պիտի գարենան ոտքի բահել իրենց ընտանիքները։ Եվ առաջին շրջանին ուրեմն բոլոր մեր կարույցները, բարեսիրական միությունները, հաստատությունները բոլոր լծվեցան աշխատանքի օժանդակության ծեր կերգարելու, առաջին օժանդակողները նեղավ հոմը, ինչպես տեք տարբեր մարմիններ օժանդակության ծեր կերգարեցին Ֆիլիպանայության, բայց պարզապես ասեմ, այդտեղ սննդամը թերք էր ամսական թերությամբ։ Երթալն ավելիս հաստկացավ եւ նոր դարիեն իդ շատ ավելիս հաստկացավ, որովհետեւ սկսավ Ֆիլիպանյան թղթոսկին արավելի արժե զրկվիլ, վրա հասավ մարտին, արդեն փետրվարին, մենք փետրվար 21-ին Ֆիլիպանի մեջ արտասնակրվեցավ կորոնավայրուսի առաջին համաճարակային վարագումը։ Եվ երբ այդ պայմանները սկսան սահմանափակումները, մարտ ամսուն ամենդեղ փակվեցավ։ Դնեսական դակնաբը արավելիս հաստկացավ եւ արդեն չեմ գնացել զիփացադրել ժողովրդին իրավիճակը։ Իսկ ասեմ ցեզի, որ հոկտեմբերին 2019-ի հոկտեմբերին, երբ այդ շարժումը սկսավ եւ շատ հստակ էր, մինչեւ նոր դարի ընտանիքներ կային, որոշ թիվով ընտանիքներ կային, որոնք միջապես հավաքվեցան եւ Հայաստան տեղափոխվեցան։ Չեմ գնացել այդքան մեծ էր թիվը կամ հավաքական էր, բայց կային մեծ թիվով։ Բայց աս համաճարակային իրավիճակին հետ դժբախտը վարանոնք, որոնք Հայաստան հաստատված էին, ոնալ չգրծան մետկեղաց թասավորումներն էլ, և լսեցինք, որ ոմանք անգամը եվս պիտի անդան, ետ պիտի վերաթարնան Ֆիլիպանան։ Իրագանության մեջ մինչև այսօր տագավին միջին արևելքի քաղաքները գանկուն կմնան, միշտ գիտեք, մենք կհավատանք նաև, որ հզոր սպիրկը երաշխիքն է հզոր հայրենիքի։ Միշտ կհավատանք, որ մանավանդ այս սպիրկը տագավին թերակադարություն ունի ինելիք, և նաև ղեկավարությունը կհավատա, որ այնքան ադեն, որ մենք ունենք տագավին ցեղասպանության ճանաչման և հադուցման հարց, տագավին այս քաղաքները ադիմաստով թերակադարություն ունին, որովհետև նաև ֆիզիկական գլխավոր ապացույցն ենք մենք որպես միջին արևելյան քաղաքներ այս ամբողջ հայ ժողովրդի պատմության մեջ եղածին։ Հիմա ասեմ, որ ոչ ոք կարգիլ է հայության, որ չկախտեն Ֆիլիպանանեն, բայց անհատական նախաձեռնություններ կան։ Գիտեք, որ նաև Հայաստանի մեջ կա հայրենաթարցության հադուկ մեր մարմինները հանդիպումները, անոնք օգտակար կդառնան, անոնք, որոնք կփափակին հոսքը մեկնիլ։ Գիտեմ, որ երիտասարդ ընտանիքներ, այսինքն նոր կազմված ընտանիքներ արդեն իսկ այս շապատներուն գսկսին դեղափոխվին, համաճարակային իրավիճակը շատ ասեմ դժվար գործունեություն ստացած է երկուստեք, թե Ֆիլիպանանի եւ թե Հայաստանի մեջ, եւ անոր համար է, որ հիմա այսօր շատեր որ կգարձեին, որ թերևս իրենց համար փրկության լաստը մի դեռ հայրենիք վերադառնալը, այսօր նաև հոն իրենք անորոշություն կտեսնեն, որովհետեւ նաև հայրենիքի կանանաբանությունները։ Կալով համասկայինին, քիչ համասկայինի մասին զրուցենք։ Համասկայինի մասին շատ դժվար է իմ համասկայինի թերագադարությունը մշակույթ դարձել այս իրավիճակի մեջ, այս տակնաբի մեջ, ինչքան դժվար է, ինչքան ուղղակի ես եմ մարդահրավեր է նաև համասկայինի կորձը։ Գիտեք, երբ ժողովուրդը այս պարակային դուք ուրիշ բաներով է դակերված, կենսական այլ ոչի պատերազմ է այս մեկը, որ մենք կմղենք, կենաց մահու պայքարը պետք է ասել, թերևս մինչև 3 թերևս այսպես չի գնար արդա այդ վիլցական, իսկապես 3 տեղի ունեցածը
չեմ կակատնագետին հաստուց, ալ նանգի ապելի տարձուց իրավիճակը։ Նաև կիչ առաջ ես կխոսեի վնասներու մասին, ասեմ, որ ոչ միայն Բուրջամուդի մեջ, օրինակ Բուրջամուդի մեջ նաև համասկայինի Լիբանանի շրջանային բարձության Լևոն Շանթ մշակութային կենտրոնը նաև վնասներ գրած է, համասկայինի ես Փակինի Կրասենյակի մասին էի, որ շահզուային կենտրոնի մեջ են, նաև ասեմ, որ Աղբալյան կենտրոնի մեջ, Աղբալյան հոմենտմեն մարզամշակութային համալիրի նաև մեջ համասկային իր բաժինը ունի, Աղբալյան կենտրոնի նաև ապագիները փշրված են Մզհեր շրջանի մեջ, Ջեմարանը եւ Ջեմարանի մանգամսուրը նաև ունին թեթև, նաև գիտեմ ապագիներ փշրված են, ոչ մեծ տարողությամբ, բայց նաև ունին վնասներ։ Թուք գիտեք, որ այս տարի Ջեմարանի 50-ամյակն էր, և այս վերջերս նաև Ջեմարանի համար հատուկ տրամահավաք կազմակերպված էր, որովհետև իսկապես Լիբանահայ բոլոր հաստատությունները այսօր նաև մեծ դժվարություն ունեն հոգալու իրենց ծախսերը, և իրենց պարզապես նաև գոյատևում ապահովելու հարց ունին այսօր։ Համասկայինը բնականաբար անմասն չի մնացած բոլորեն, Վիլմա, համասկայինը այս վերջին ամիսներու ընթացքին դժբախտաբար մենք ևս կփորձենք ցևերը գտնել, թե ինչպես պիտի լինենք, որպեսզի այս բոլոր գարուցներուն նաև գործնեության շարունակականությունը ապահովենք։ Համասկայինի գետրոնական վարչությունը շատ նախանցախնդիր է, որ կոնե իր հովանի ներքո գործող բոլոր կառույցներու պաշտոնյաները կարենան կոնե իրենց աշխատավարձները ստանալ։ Մեծ դժվարություն կա անշուշտ տրամադնային փոխանցումներու առումով, որովհետև գիտեք, որ համասկայինը գետրական վարչության նստավայրը Լիբանան է, բայց նաև պաշտոնյաներ ունի Լիբանի սահմաններեն դուրս տարբեր վայրեր, և լուրջ հարցեր կան, անոնք որոնք Լիբանի տրամադնային դակնաբին ծանոթ են, գիտեմ, որ Լիբանեն փոխանցումներն էլ անգարելի է, հսկայական դժվարություններու մասին է խոսքը։ Մշակութային ցանկի մասին է խոսիմ, Լիբանանյան մագարտակով շրջանային վարչունը իր ղարկին մեծ համասկայինի Լիբանի շրջանային վարչունը մեծ դժվարություններու թեմ հանդիման է, հոնգան քաղարվեսի դպրոցներ, կան հայրենի բարուսույցներ, հայրենի քաղարվեստական ղեկավարներ, որոնք ամեն տարի գուքան գերտան, անոնց աշխատավարձները ամերիկյան դոլարով կվճարվեր, նաև անոնց կեցությունը, նաև անոնց հոս ըլլալը ինքնին պատասխանատվություն է, երբ նման համաճարակային իրավիճակ կա, չես գիտեր, եթե չենք գիտեր դպրոցները պիտի շարունակվին, եթե իրենց դռները պանան, ուր մնաց, երբ քաղարվեստ դպրոցներու մասին խոսքը լա։ Մշակութային ցերնակներ արդեն չեն կրնար կազմակերպել, գիտեք, հավաքական ցերնակներ կարելի չէ կազմակերպել, առցանց փորձեր գլար քանի մը տարբեր արիթներով համասկայինի տարբեր խումբեր ելույթներ ունեցան։ Հոսհավանաբար, այո, հոսհավանաբար մեծ թերագադարություն ունի վանացայինը։ Ինչպես է վանացայինի թերագադարությունը այս ճգնաժամային օրերուն։ Վիլմա, գիտեմ, թերևս բոլորը գիտեմ, որ ես նաև բանացայինի երկար տարիներու ասեմ աշխատագից եմ, և բանացայինը այս բոլոր դժվարարում բնավ չի կեցուց իր աշխատանքը, հակառակ որ երեք նաև վնասներ կրած է բանացայինը, բայց սփումը չէ թատրած, բարեփախտաբար։ Մենք համաճարակային ամենաքեշորերեն կամ ասեմ կոնե ես իմ անձիս մասին կնամ խոսիլ, այդ ժողովրդային շարժումի այդ օրերուն հոգդեմպերին երբ սկսավ, ճամփաները կփակեին օրական, և կարելի չէր շրջան անցնիլ, երթալ կալ, որտեղ ճամփաները փակեին այդ ժողովրդային բորդկումներու որպես արդահայտություն։ Բայց որովհետև որպես լրատվամիջոց, որպես նաև ժողովրդին միշտ ամենօրյա անգերագից բարեկամ, բանացանի գործնեությունը շարունակեց, ոչ մեկ օր թատրեց իր աշխատանքը, մենք մեր հաղորդումները շարունակեցինք, ժողովրդին հետ եղանք, հակառակ որ ոչ ոք գիտե մենք ինչպես կհասնեինք բանացայինը, ինչպես կվերադառնայինք, դերևս տուն Վիլմա չեմ գիտեր պատերազմներուն, եթե նման հիշատակներ ունիս, շատերը գտնեն իմ գործընկերներս ոմանք նաև այդ օրերին կհիշեն բանացայինի գործնեության դժվարությունը, շարունակենք աշխատել։ Այո, հիշեմ, դրանք երբեմն հոնալ կքնանային քիշերները, դուն չի լինի։ Իրականության մեջ հիմա շնորհիվ ասեմ համագարկիչներու հոն կնանալու գարիքը չկա, որովհետև համագարկիչները այդ թերը կկատարեն, բայց թե վանացայինը, թե աստագը,
Այսօր հրաշքով կշարունակեն իրականության մեջ եւ պետք է ասել, որ Պաշտոնյաներու նաեւ նվիրումին շնորհիվ դնորենը սկսյալ մինչեւ դնդես մայրիկ եւ փոլորը։ Այսօր մեծ ուղությամբ, որովհետեւ փոլորը գիտեմ, որ այս կառույցներում մեջ աշխատել ինչս էլ է, առաջին հերթին հոնդում Պաշտոնյա չես, երկրորդ հերթին Պաշտոնյա ես, այս նվիրական մեկ գործ որպես կտանիս եւ չես հարցնել, եթե ամսուն վերջը աշխատավարձ կստանաս կամ չես ստանար, բայց պատկերացեք, երբ որ արդեն այդ ստացված աշխատավարձը արդեն արժե զրկված է, արդեն իսկ արժեք չունի եւ փոլորը կշարունակեն աշխատել Վիլմա իրականության մեջ այսօր ես հետ միջորային հաղորդում պետք է երթամ դամբանացային, չեմ գիտեր, եթե ի վիճակի դիտելանք թուրերը, հիմա չեմ գիտեր Հրավոդյան փոլոր թերեմս նորոգության աշխատանքները դիտես։ Չէ, պիտի երթանք Հրավոդյան նորոգության, այո, ժողովուրդը շատ բետոնի աշխատանքները պիտի սկսին, բայց այսօր ես կգարձեմ, որ քիչմը դարբերոր պիտի լա, որովհետև մեծ թիվով ընտանիքներ ընդ ծավակներն լուրջ ունին ակավին, մեծ թիվով գործված մարդիկ կան եւ քիչ իդ վստահ եմ, որ այդ պատկերասպելի գայաններ ընդ ուղագի սրբումները պիտի սկսին։ Իրականության մեջ հոգդեմպեր 2019-ին ի վեր մենք անկիշ չենք տեսած, այո, եւ երբ տարբեր կորձեր աշխատանքներ թատրած են, կոնե մեր բարակային թե վանացանք խոսիս կամ լրատվան միջոց, մեր կորձը չէ գեցած, այլ շատ ծած է, ավել ծած է։ Լորիկ ջան, չեմ գիտեր, մեծ շունչ ար, շունչ քաժե, մեկ ցայն շունչով գխոսիս, որ արդու գանուխեն ինչպես հասկան երանդ, մեր թիդողները քեզի գտնահատին, որ շնորհակալություն կհայտնեն, որ դագավին ատքան մեծ պան օրին, երեկվան, ատքեշ օրին, դագավին երանդը դգա եւ գխ ոստի սկորիև գպատմես, որ շատ շնորհակալ ենք ես մե։ Բայց իմի չեմ։ Այո, էսել լավ։ Ուրիշ հարցումը բի։ Չէ, բան հրամ է։ Գերես, ուրիշ հարցումը գուզեի հարցնել, որ օրինակ համար այդ շրջաններն, որ վնասվեցան, հաջնալ բավական վնասված է, չէ՞, հաջնի շրջաններ։ Մեզի դիտողները անշուշտ էսեմ, էսեմ ռմեյլ հաջնի շրջանը վնասված է, գիտեմ, որ Խալիլ Բադավի, անոնք որոնք արդեն գիտեն շրջանը, ես Մար Միխայելսի, սակայն նկատուն էի այդ փոլոր շրջանները շատ վնասներ ունին, ճամփու խանութները, դուները, բնակարանները, այդ շրջանները ամբողջությամբ թուր բադուհան ապագի չգա, ինչ ասեմ, չեմ գիտեմ, այո, Ագենցիներն աշխատեն, վստահ եմ, որ ամեն մարդ կրծավ ինչ որ ցևով մը, որոշ շրջան մը հերացայինները չաշխատեցան, ասեմ, թե բջիջային հերացայինները չաշխատեցան, որոշ շրջան մը Բուրչամուդի եւ այդ շրջաններում էլ էլեկտրագանությունը ընդհատվեցավ ամբողջությամբ։ Հիմա բիլսեք Լիբանան ընդհանրապես կընդհատվի, բայց նաեւ էլեկտրադին շարժակները կան քարին, նաեւ անոնք վնասված են, որովհետեւ մթության մեջ էին, պատկերացեք, հիվանդանոցները մթության մեջ էին, հիվանդանոցները վնասված են, այսինքն հունական հիվանդանոցը, որ Սեն Ժորժ հիվանդանոցը, Աշեֆիեի Ժաթեվի հիվանդանոցը, Ժաթեվի հիվանդանոցի շրջանը նաև ունինք, նաև հոն կան, կարծեմ նաև մարդկային զոհեր շատ կան։ Այո, հիմա որ հիվանդանոց կսես, Սուրյո հետ, Սուրի ամենը մոտ քաղուտը, չսելու համար, այսինքն արաբական երկիրը, մեր հայկական քաղուտն ալ որպես մոդիկ Լիբանանի Բեյրութին, Սուրյան է, օգնություն կամ թեպի անգամ փոխադրել հիվանդներ եղավ, ինչ որ դարձած։ Սուրյո պետությունը, ես լուրը գարտացի, Սուրյո պետությունը միջավես օգնության ցերկեր գարեց, եւ գիտեք, որովհետեւ կորոնավայրուսի սահմանափակումները գային եւ ցամաքային սահմանները ամբողջությամբ բաց չէին, հadouk բարականերով գտնեն երթակալ սահմանները բացին ամբողջությամբ, և ասին, որ Սուրյան պատրաստ է իր ամեն ձևով աջակցություն ներկայացնելու հիվանդները տեղափոխելու համար, այսինքն Դամասկոս կոնե, որ ավելի մոտ է, այդ հայտարարությունը կատարվեցավ, ասեմ, որ քիչ հետ կեսօրվա ժամերուն կատարեն երկու հիվանդանոցային ամբողջական սարքավորում պիտի հասնի, որ քետնի վրա ուրեմն երկու հիվանդանոցներ նաև սարքավորվին եւ կարենան հիվանդներ եւ վիրավորներ ընդունին,
Երեք երեգոյան ու շերեգոյան հիվանդներու ներողություն վիրավորներու թիվը 3300-ն վեր էր։ Այսի քիչ առաջ մահացողներու թիվի մասին, զոհվածներու թիվի մասին 100-ի շուրջ կխոսվեր, բայց վստահ եմ, որ այդքան շատ ավելի է։ Դարբեր երկիրներ, մեջը լալով Միացյալ Նահանգներու անշուշտ արդաքին կորոս նախարարությունը, Ֆրանսայի նախագահը, արաբական դարբեր երկիրներ, չեմ ուզեր թվել, որովհետև մեկը չմոռնամ, բոլորը օժանդակության ցերկեր գրած են, այսինքն նույնիսկ դրացի այլ երկիրներ, որոնք շատ բաղցալի չեմ, բայց նույնիսկ կանոն կարաչարգած են։ Այդ Օտագայանը բաց է, հանուկ է Օտագայանը։ Այո, Օտագայանը բաց է։ Օտագայանը բաց է, պատկերացրեք Օտագայանի ավազիներն ամբողջությամբ փշրված է։ Այո, դեսնոլիսկի հիմա ցանկը ունի փոխվի, ցանկի ընթացքը ունի փոխվի ասկի հետո։ Ոչ մի անբայթումը, նաև դնդեսական դակնաբը, ինչ նախաձեռնություններ կան, որբեցի ցևը փոխվի այս ամենին։ Այսինքն մեր քաղուտը ավելի իրարու մոդիգս կա բահբանվի, ցիգուն ունենա գեղեկավարություն։ Որոնց ցևեր պիտի մտածվի հավանաբար ասկետը։ Հիմա շատ թարմ է։ Դերեք ցեզի փամ մասը մեկը կատպես պատկերացնենք։ Մինչ այսօր, եթե մենք մեր քաղուտի ղեկավարության մասին խոսենք, մեր քաղուտի ղեկավարությունը ամեն չանկ իգործ կտներ, որպեսի լիբանանության օժանդակության ցերկեր գայր, այսինքն դարբեր քաղուտները տրամահավաք կատարելով, տրամերացնելով օժանդակությունը սնամթերք եւ այլն։ Եթե խոսենք պետության մասին, լիբանանի պետության մասին, այս անցնող ամիսներուն կոնե կորոնավայրուսի համաճարակի պատճառով, այսպես քիչը, ասեմ, շատ քիչեր օգտվեցան, բայց ծրակիմը մշակվեցավ ընգերային հարցերու նախարարության կողմը, որ օրինակ համար ապրիլ, մայիս, հունիս, հուլիս ամիսներու համար, այսպես բզդիկ, բայց կոնե պետությունը օժանդակությունը դրամատրե այդ նյութական, ասեմ նաև քաղաքապետարաններու ջամփով այլ աշխատանք կատարվեցավ, երբեմն գիտեք սուպերմարկետներու կուպոններ, դրոններ էր եւ այլն, որ ուտեստեղ են գայերնան քնել, նյութական օժանդակությունն է կամ թեղորայքի օժանդակությունն է, ասենք փամ մգար, լավ ծրակին մգար։ Այո, պատկերացեք այսօր բոլորը վնասված են, երկիրը արդեն հավանաբար վահեստանոցները վնասված են հավանաբար, այսօր արգածը տեղի ունեցավ երկրի նավահանգիստի մեջ, երկրի նավահանգիստ անվայրն է, ուր որ ամբողջ ապրանքները ու քանիսը դե օժանդակությունները գազեն դուրս են, նավահանգիստ կհասնա օժանդակությունները, այսօր անոնք ամենը ռոջարակ դարձած են։ Ավելին ասեմ, առողջապահության նախարարության պատկանող թեղարանը, որ առողջապահության նախարարությունը հատուկ թեղեր կա, քրոնիկ հիվանդություններ ունեցողներու թեղերը առողջապահության նախարարությունը կդրամատրի։ Այդ թեղերուն բահստանոցները կարանտինայի հիվանդանոցի մեջն է։ Կարանտինայի հիվանդանոցը այսօր փուլ է գած։ Այդ թեղերու բահստանոցները քան թված են չգան։ Հակառակորդ առողջապահության նախարարությունը ասա, որ ինչ որ գրցանք բերել արինք եւ այլ վարք փորձեցինք փոխադրել։ Այսօր եթե առաջնորդարաններ կամ մեր եկեղեցներն կամ մեր ակումբներն էին օժանդակություն դրամատրողները, այսօր նաև պետք է մտածել, որ այդ գարուցները ինչպես պետք է վերականգնենք, պետք է վերաշնենք, որպես անգամ եւս կարենանք մենք ժողովրդին դիմացանալ։ Երեք, չեմ դեթե դուք պատկերներ են տեսակ, Սարդարաբադ ակումբը, մեր շրջանի բոլոր ակումբները հիվանդանոցներով վերածված էին, այսինքն լիբանանոյական խաչի հիվանդադար գարկը Սարդարաբադ ակումբեն է սկսած էր նաև վիրավորները, կարծեք պատերազմային իրավիճակ է սկսած էր դեղափոխել։ Ինչ ասեմ, այսօր այդ բոլոր գարույցները թերևս տեսա Կարագոզյան հաստատություն, այլ հաստատ, Վուրչամուտի մեջ կորձեմ մեր բոլոր փարեսիրական հաստատությունները, այսօր բոլորը ավերներ ունին, այսինքն նաև այդ հաստատությունները առաջներթին պիտի հոգան իրենց ծախսերը, պիտի փորձեն նաև հadoopցել իրենց վնասները, որպեսզի գարնան իրենք նաև անգամևս իրենց ծրները փանան եւ գարիկավորներուն օժանդակության ցերկեր գարեն։ Պետությունը նույնն է, պետությունը ինչ պիտի ինե, պատկերացրեք, հարցնեի, որ դունը պիտի շինե, պետությունը որ մեկ փշրված աբագին պիտի սարքե, խանութները փած, պետք է փակվին, արդեն քիշեր ով գիտե բահակ կեցան ժողովուրդը, հիմա ամառ է, թռները աբագիները գոդրված, իսկ ծմեր գմոդենա մի քանի ամիս են, ով պիտի շինե անում, ինչպես կնա սփյուրքը կոնե մեր հայ քաղուտին ամոքել քիչ մցավը, երբ մգա փան մգա, հարցնինք
մխիթարելու։ Ես կգարձեմ, որ իրականության մեջ ես իրավասություն չունիմ այդ կոչնելու, բայց պետք է համակալտային զորաշարժ այսօր հայտարարվի Լիբանանության համար։ Գիտեմ, որ գոչեր եղած են տարբեր շրջանները, տարբեր արիտներով, մինչև Հայաստանի բերությունը, Հայաստան համահայկական հիմնադրամի ջամփով, հայկական բաժարաններուն և ասենք թերևս լրատվամիջոցներով այն որոշ կարիքներ ու գումարներ հատկացումներ ուղարկեցին։ Բայց անոնք ինչ ասեմ, ձով կարիքներու մեջ են, ավելի մեծ է կարիքը։ Այո, ավելի մեծ են կարիքները։ Այսօր ես չեմ գիտեր, եթե երկրի մեջ, երեք բարձրապես մտածեի, արդյոք երկրի մեջ բավարար ապագի կա այսքան մարդու ապագիները շինելու։ Որովհետև նախագահը, հա, նախագահը 3 օր սուկի օր հայտարարեց 3 օր։ Այո, այո, այսինքն եւ ասեմ կորոնավայրուսի համաճարակային զորաշարժը, որ վաղը պիտի սկսեր, այսինքն այսօր չորեքշաբթի դարձյալ աշխատանքային օր էր, վաղվան անգամ եւս պիտի փակեին ամենտեղ, հիմա կան կարավանի գա, որտեղ ուրիշ պատճառով փակվեցավ։ Հիմա որովհետեւ ժողովուրդը պետք է երթա հասնի ամեգը իր գարիկները հոգա, որտեղ պետք պիտի ունենան ամեն տեսակ շինարարի, պետք պիտի ունենան այսօրերուն։ Լորիկ, քիդես ինչ է, ճշմարտաբար փնության արհավիրքը վնասները շատ են, ամեն երկիրներում էլ շատ բաներ կբադահին, բայց այս մեկը քիչ մը շատ ծանր էր, հատկապես Լիբանանին համար, եւ մենք բոլորս փագսեմ, չէ, բարեր չկան արդահայտելու, որ ինչպես որ դուք արդեն ճունիկ բարեր, համբերության խավաթը հատնած գերեւի, աչկերդ հայտնի է, խոսակցական ոճեդ հայտնի է, մենք կարողենք, ինչպես որ մեր բոլոր հետևորդները կգրենք, որ զորավոր մնանք, Լիբանանցին գհախտե, Լորիկ ջան։ Ես նայրի բարձրապես սխալ դպավորություն ճանելու համար թերևս այդ մեկը անկունություն է աչքերես դեպքում, հոգնություն քիչ մանկ։ Զորավոր պետք է մնա, քիդե։ Որտեվ երկար ժամեր ես լուրերուն գեդեվեի, որտեվ քիչ հետ պետք է աշխատանքի մեկնիմ եւ պետք է լուրերեն իր ազեգը լայ։ Բարձրապես այդ է, բայց ասեմ անշուշտ կամ կգա, չեմ գիտեր քախնիկն է թերևս Սանիգա Լիբանանի ժողովրդին դոգալու, պայքարելու, անգամ եւս վերաշնելու ալուր մնաց վրան հայալ, եթե ըլլաս, որովհետեւ հայ ժողովուրդը նաեւ այդ հատկությունը ունի, այդ կորովը գա, բայց իսկապես ասպարակային վիրավոր է, այսինքն վիրավոր է եւ պետք է նյութապարոյական նեցուկ անպայման այս ժողովրդին, բնականաբար յուրաքանչյուր կազմակերպություն, յուրաքանչյուր միություն, հաստատություն, բարեսիրական կազմակերպություն պիտի փորձե իր ճամփով օժանդակությունը առաջարկել, նաև ասեմ միջազգային կազմակերպությունները, այդ օժանդակությունները արդեն երեք առաջարկած են, բայց չեմ գիտեր այս սահմանապահումներ ու իրավիճակի մեջ որքանով արագ տեղ պիտի դարենա հասնի, ինչպես պիտի կազմակերպվի եւ պիտի հասնի, եւ իրականության մեջ հիմա ժողովրդին յեգուր հասկացուր, որ անգամ եւս տակավին համաճարակ կա եւ համաճարակային սահմանապահումները պետք է հարկել այս իրավիճակի մեջ, այսինքն մեկը որ իր դամբադը փլած է, դամբադը պետք է շինե, ապագիները շինե, ասես որ թիմակ կգրե եւ ընդհանրային հերավորությունը, ֆիզիկական հերավորություն պահեմ ուիսը, այսինքն շատ շնորհակալ եմ այդ եղելությունը, բայց պիտի շրջանցենք եւ պիտի հասցնենք ինչն ենք, այսինքն գամենալը գարենալը։ Լորիկ, երբեք պիտի չուզեի քեզի հետ զրուցել այս արդյունքի առիթով, իսկապես բիդու զեյլոր ավելի ուրախ արիտոն քեզ հետ զրուցել, բայց մեր ժողովուրդն շատ մտահոգ էր, շատ գուզեր գիտնալ իսկական հուն աղբյուրեն, գուզեր գիտնալ ինչ պատահեցավ եւ ինչ վիճակի մեջ է, անգամ որ տեսանք արցանց online նուրերեն, քուզեցություն կվախտենք վիրավորներուն, մխիթարություն բոլորին, անոնք որոնք կորսնցուցին հարազատներ, հուսամթիվը չավելնար, Գանկունի եղեք եւ ամուր մնացեք, մենք ցեզի հետ ենք, մեր սիրտը ցեզի հետ է, մենք Լիբանանահայ ենք, նույնիսկ եթե Լիբանանահայ չենք, բոլորս ցեզի հետ ենք, ամբողջությամբ հայությունը ցեզի հետ է, ցեզի ամենայն փարիք եւ խաղաղություն կմաղթենք, մեր շնորհակալ ենք այս բոլոր զրույցին համար։
Garzem vor 48 ժամ եւս տակավին ժամանակ ուստի որպես գիտնանք թե ինչ պիտի լա այդ բոլորը բնականաբար ասեմ որ թող բոլորը հետևին մեր լրատվամիջոցներուն աստագի կայքեցին վանացայինի հաղորդումներուն մեր OTV-ի հայրեն լրատվության մենք պիտի փորձենք ինչ որ գիտենք փոխանցել մեր ժողովուրդին բարեփախտաբար շնորհիվ հաղորդակցության դարբեր ցանցերուն արդեն աջակցությունը շատ արագ տեղի ունեցնի ասեմ որ կգարձեմ այսօր քիչմը ժողովուրդը թերևս նաև ես քիչմը ավելի պիտի փորձենք դրամապանել այս բոլորը հագարակային դրամապանության սահմաններեն դուրս է քիչմը խոճաբը եթե անցնի թեթևնա կամաց-կամաց պիտի փորձենք ելքերու մասին մտածել եւ խոսել այսօր նոր օր է Բայցար արև կապույտ երկինքի այսօր գնալու շատ գեղեցիկ արևի ես արդեն կդեսնեմ լավ օդեցում է ծրագրը Սեզի անթոր օրեր կմախտեն անթոր օրեր այո թող աստված բահաբանը լա փոլորին այս համաճարակային իրավիճակը ամբողջ երկրակունթի բնակչության համար գիտեմ շատ քեշ կացություն մստեղծեց բայց հոս ավելիով մենք ամեն ինչ ավելիով սկացինք ասել պիտի հաղթահարենք հավանաբար Մնանալով անշուշտ պիտի հաղթահարենք եւ անգամ եւս ինչպես է մեր կորզը չի գնար, մեր կորզը կշարունակենք, մեր կորզը ճանաչենք, կշարունակենք։ Հույսով եմ որ լավ լուրեր գնեսեք մեզ մեջ։ Շատ ապրիկ, ապրիկ։ Մոդեցումը շատ լավ է, լորիկ ջան, փոխանցե փոլորին։ Հիմա պիտի գնաս վանացանին, ալ պիտի խոսիս գիտեմ։ Վարձ կդար շատ շնորհակալ ենք որ Արդուգանով անքուն վիճակով եկար եւ մեկ շունչով Բայց մեծիր ամենը ինչ որ մենք Facebook-ին չէին տեսած ցուն անսնաբես դվիր շատ շնորհակալություն ցեզի շնորհակալություն հարթագին այս ցերքերացիք նախաձեռնության համար նորին եւ հաջողություն մաղթեմ ցեզի որպես նույն գորովով շարունակեք շատ շնորհակալ ենք մինչ նոր հանդիպում եւ բարևներ բոլորին ապուր եցեք ամուր շնորհակալություն բարևներ բայ բայ ի՞նչ էր բարի Վերջ հասա։ Ո՞նց անդեվեց։ Մեկ ժամ 5 շատ մոտ է դա այս անգամ։ 300 հոգի կար Վիլմա։ Այո, այո, դնաս խոսիլ արդի, քոչեցին դրտեն։ Հա։